գործը հարուցել է, ի՞նչ ա եղել որ առաջի անգամ չի ընդեմ գործել հարուցում։ Հանրանի Քոչարյանը անդրադառնալով նաև շարժման գործողություններին ասել էր, եթե խոսում են շենք շինությունների գրավման մասին, պետք է հասկանան, որ հնարավոր է իրենց վրա կրակեն։ Ինչ կասեք այս հայտարարության վերաբերյալ։ Իշխանությունը պահելու համար ինքը մտածում այդ քայլը գնա, բայց չի կարողանա ու չի համարձակվի։ Ժողովուրդը Դո խոսեմ, ոչինչ։ Պարոն Մանուկյան, ձեր հայտարարության մասով քրեական գործ է հարուցվել։ Հա, գիտեմ, հա։ Ինչպես է կարձական։ Նորմալ։ Թող հարուցեն, թող, այդ իրանց գործը։ Նորմալ։ Քրեական գործը։ Նորմալ է, որ այս իշխանությունը բնական է, որ այդպիսի բան պետք է անի։ Բայց դուք փաստացի հրապարակային ոչ արել եք ըստ էջ, թե՞ չէ։ Դուք հանրավակի ժամանակ լսել եք իմ խոսքս։ Ամեն մեկը մեկնաբան եք եւ բացադրեք այնպես, ինչպես դուք եք մտածում։ Պարոն Մանուկյան, դուք ասացիք կա Ա եւ Բ պլան։ Հիմա անցումը որտեղ է Երևանում, որ ժամանակն է ամբողջ։ Կյանքը ցույց կտա։ Լրագրողներ